Անջելոսում դատավարություն տեղի ունեցավ Grace Bible Church-ը, որ Ջան Մքարթերի church-ն է, դատի էր տվել պետությանը, որ իրանք իրավունք ունեն հավաքվելու, ու դատը հաղթել էր։ Էսի շատ մեծ ուրախություն է, շատ մեծ հաղթանակ է եկեղեցու համար, որովհետև չեն կարա հիմա discrimination անեն, այնտեղ ուրիշ ձև վարվեն, այստեղ ուրիշ ձև։ Ուղղակի մի պայմանով է եղել, որ պետքա եկեղեցին մասկերը ապահովի եւ social distancing-ը ապահովի ընտանիքների մեջ։ Իսկ մասկերը ես այսպես գիտեմ, որ mandatory չի, այլ recommendation է։ Բառերի մեջ տարբերությունը ուղղակի մենք պետք է հասկանանք, recommendation եթե խորհուրդ են տալիս, իսկ mandatory-ն երբ որ ստիպում են։ Recommendation-ը, ոչ թե mandatory։ Ես մասկերին դեմ չեմ, ով ուզում է թող դնի, բայց ստիպողներին դեմ եմ, որտեղ դա պետք է ստիպողական չլինի։ Էսի օրվա լուրը, որ շատ կարևոր էր եւ այս հաղթանակը բոլոր եկեղեցիների համար մեծ հաղթանակ է, որ այսօր պետք չի, որ դրսում էլ հավաքվեն, կարան գան եկեղեցի։ Ուղղակի հետաքրքիր է նրանումն է, որ մեր եկեղեցին, երբ որ մեր համայնքի եկեղեցին, երբ որ բաժանվեց 7 մասի, լավ, բաժանվեցիք, ինչու եք նույն ժամին անում։ Ինչն է պատճառը, որպեսզի competition լինի, դե տարբեր ժամերի արեք, որ ժողովուրդը ուզում է ընդեղել էթա գոնե ստեղից չզրկվի, մարդկա որ ուզում է ստեղ գա երևի, բայց քանի որ իրանց մոտ այդ նույն ժամին է, արդեն չի կարում գա։ Հիմա շատ տեղեր էլ չեն անում էլի, որովհետև մեծ պատճառ է, բայց քանի որ մենք որոշեցինք, որ պետք է անենք, պետք է չհնազանդվենք, որովհետև Աստծո խոսքն ասում է, որ ավելի լավ է, որ Աստծուն հնազանդվես, ավելի կարևոր է, քան թե մարդկանց։ Ու մենք պետք է Աստծուն հնազանդվենք, եւ այստեղ մի հոգի կա, որին պետք է մենք բոլորս հաշիվ տանք եւ հաճելի լինենք, որի անունը Հիսուս Քրիստոս է, մեր Տերը եւ մեր Աստվածը։ Անցած անգամ, երբ որ խոսք եղավ, ես որ խոսեցի, մարդիկ կային, որ վիրավորվել էին, նեղացել էին, տարաձայնություններ էր առաջացել, ես Աստծո խոսքից դուրս բան չեմ ասում։ Եթե Աստծո խոսքից բան կասեմ, ձեր մոտ գրեք, ինձի ասեք, ես կընդունեմ իմ սխալը, բայց եթե Աստծո խոսքով եմ ասում, Էդի ես չեմ ասում, ես ուղղակի կրկնում եմ Տիրոջ խոսքը, էդ իմ խոսքը չի։ Ու ես պարտավոր եմ կրկնեմ իր խոսքը, որովհետև ստեղ էլի եմ ասում մի հոգի կա, որին պետք է հաճելի լինենք, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Ու եթե եկեղեցիներում բոլորը այսպես վարվեն, որ միայն Հիսուս Քրիստոսին հաճելի լինեն, չարը տեղ չի ունենա մեր մեջ։ Եվ եթե մեկն էլ նեղանում է, so be it, I don't care։ Այսօրվա նյութս, երբ որ եղբայրը զանգեց անցած անգամ ասեց, որ պետք է խոսաս, մի անգամից ուղեղից մեջ միտք ծագեց, որ ինչի մասին պետք է խոսամ։ Ես ճիշտն ասած ուզում էի մի հատ կարևոր թեմայի վրա խոսալ, թե ինչպես ազատվել մեղքից, որ շատ կարևոր թեմա է, բայց քանի որ այդ միտքը ծագեց, որ ինչի վրա պետք է խոսամ, թողեցի էդի, երևի մյուս անգամ, երբ որ Աստված հաջողի կյանք տա։ Բայց այսօրվա նյութս որ միտքը ծագեց մտքիս մեջ, թե ինչ պետք է խոսամ, ու ես էլի եմ ասում, պարտավոր եմ հնազանդվելու միայն Հիսուս Քրիստոսին, Սուրբ Հոգուն։ Եվ թող ինքը կառավարի, ինչ որ մտքից դրել է, ինքը կխոսա, նախ ինձ կսովորացնի, հետո ձեզ։ Ինքն է անելու, ես չէ։ Ու այսօրվա նյութս որոշել եմ այս նյութի վերնագիրը դնել անեծք եւ օրենք, անեծք եւ օրհնություն։ Եթե սխալ ժամանակի մեջ ճիշտ խոսք խոսես, օգուտ չի։ Ճիշտ ժամանակի մեջ պետքա ճիշտ խոսքը խոսես։ Եթե հիմա ժամանակը այնպիսին է, որ պետքա այս նյութի վրայով խոսանք, ուրեմն այդ նյութի վրայով պետքա խոսանք։ Ես կարայի էլի այդ նյութի վրա խոսայի, թե ինչպես ազատվել մեղքից, բայց քանի որ ժամանակները այնպիսին է, որ մենք այս ժամանակի մեջ ենք ապրում,
որ այս նյութը, որ մտքիս մեջ ծագեց, որ դրա վրա պետք է խոսաս, ես պարտավոր եմ հնազանդվելու ու խոսենք այսօր անեծքների եւ օրհնությունների վերաբերյալ։ Լավ որոշումները հանգեցնում է օրհնությունների, սխալ որոշումները հանգեցնում է անեծքների։ Իսկ որոշում կայացնողը դու ես։ Դու Սուրբ Հոգի ունես եւ Աստծո որդի ես։ Եթե Հիսուս Քրիստոսին ընդունել ես քեզի որպես Տեր ու Փրկիչ։ Եվ Սուրբ Հոգին պետք է որ քեզի ճանաչեցնել տա բարին եւ չարը։ Եթե դու բարին ընտրես, կորշնվես, ահա քո առաջ ասում դրեցի երկու ճանապարհ, ընտրիր կյանքը, որպեսզի ապրես։ Ընտրիր օրհնությունը, որպեսզի օրհնվես, եթե ընտրես չարը, պիտի անիծվես։ Իսկ երբ որ անեծքը գալիս է, ինչքան վատ բան կա կյանքիդ մեջ կատարվում է, նայում ես, տեսնում ես, այս ինչի արդյունքն է, անեծքի արդյունքն է։ Իսկ այդ անեծքը որտեղից եկավ, գրված է։ Անեծքը առանց պատճառի չի գալիս։ Անեծքը գալիս է այն ժամանակ, երբ որ մեղք ես գործում։ Առանց մեղքի սատանան իրավունք չունի հայտնվելու քո կյանքի մեջ, ով որ ասում է այս հույսը ունի, պահում է իր անձը եւ չարը նրան չի մոտիկանում։ Որ հույսը ունենք մենք։ Տեր Հիսուս Քրիստոսի հարության հույսը, որ ինքը որ հարություն առավ, մենք էլ պիտի հարություն առնենք։ Մի հատ օրինակ եմ ուզում բերեմ հին ուխտից։ Ես ընդհանրապես չեմ սիրում պատմության դասեր անցկացնել։ Կան քարոզիչներ, որ անցնում են պատմությունը շարադրում են, քարոզում են եւ ոչ մի գիտություն մեջը չես առնում, ոնց որ պատմության դասի նստած լինես։ Հիմա այս պատմության դաս չեմ անելու, ուղղակի մի հատ փոքր օրինակ պետք է բերեմ Դավթի կյանքից, որ ովքեր որ Դավթին օգնեցին, ոնց օրհնվեցին։ Ովքեր որ հակառակ կեցան, ոնց անիծվեցին։ Ու այսօր մեր օրերի համար է այսիկ, ուղղակի I'm going to make my point։ Հեշտ չեմ սիրում թարգմանել։ Առաջի Թագավորաց 5:10։ Մինչև այս խոսքին գալը պատմեմ, թե սկզբին ինչ եղավ։ Դավիթ թագավորը փախնում էր Սավուղի ձեռքից իր 400-500 զինվորներով եւ այդ տերիտորիան, որ ինքը հսկում էր, այդ տերիտորիայում Նաբաղը ոնց որ ասած բարգավաճել էր։ Իր խաթրին կպնող չկար։ Ինքը առոք-փարոք իր համար ապրում էր եւ բարգավաճում էր։ Եվ հիմա ժամանակն եկա, որ Դավիթ թագավորին ուտելիք էր պետք, օգնություն էր պետք։ Ու երբ որ Դավիթ թագավորը մարդ ուղարկեց Նաբաղի մոտ, որ իրան օգնի, ուտելիք տա իր զինվորներին, որովհետև ինքը պահել էր Նաբաղի ունեցվածքը, որ ոչ մի ավազակ հանգարց չհարձակվեր Նաբաղի վրա, եւ տեսեք, թե Նաբաղը ինչ է պատասխանում։ Նաբաղը Դավիթի ծառաներին պատասխան տվավ ու ասավ. Դավիթը ով է ու Հեսեի որդին ով է։ Այս օրերս իրենց տուներեն տերերու երեսեն փախչող ծառաները շատցեր են։ Ես իմ հացս, ջուրս ու ասրակտուր ընողներուս համար մորթված անասուններուս առնեմ ու այնպիսի մարդու տամ, որոնց ուրկե ըլալը չեմ գիտեր։ Դավթի մանչերը իրենց ճամփան դարձան ու գացին այս բոլոր խոսքերը անոր պատմեցին։ Ինքը լավ գիտեր, թե Դավիթն ով ասում է, ուրկե ըլալը չեմ գիտեր, բայց ինքը լավ գիտեր, որ Դավիթը Հեսեի որդին է։ Դավիթը Գողիաթին է սպանել։ Ուղղակի հիմա փախել է, որովհետև իր անձը վտանգի մեջ է։ Հիմա եկել է ժամանակը, չի ուզում օգնի։ Ու ինչ եղավ չոքնողի վիճակը։ Հետագայում ասում է, որ ու երբ որ ինքը լսեց այդ լուրը, որ իր կինը ոնց է վարվել, որ ուղարկել է այդ ամեն ինչը տարել է, տվել է, եւ ասում է ինքը ընկավ եւ մեռավ։
Հիմա եթե ինքը իմաստուն լիներ, իր ունեցվածքը կվայելեր։ Ինքը չոքնեց, չվայելեց, անեց եկավ իր վրա։ Շատ զգուշ պետք է լինեմ, որովհետև մեկ էլ տեսար էլի այս քարոզը YouTube-ից դուրս եկավ, որովհետև անցած անգամ քարոզը դուրս եկավ YouTube-ից, բայց այս անգամ էլի I don't care։ Կհանեն YouTube-ից չեն հան իրանք գիտեն։ Որովհետև շատ կարևոր է, որ մենք այսօր այնպես անենք, որպեսզի մենք օրհնվենք։ Ժամանակը մոտիկանում է, ընտրությունները գալիս է, եւ մարդ երկրի վրա երկու բան ունի անելու։ Առաջի բանը հոգևորն է, երկրորդ բանը մարմնավորը։ Հոգևորն է սա, որ Տերը մեզ իշխանություն ա տվել երկրի վրա կապելու եւ արձակելու։ Այդ իշխանությունը մեզ ա տրված։ Ահա ամեն իշխանություն Հիսուսն ասեց ինձ ա տրված երկնքում եւ երկրի վրա։ Եվ ինչ արեց, այդ իշխանությունը վերցրեց, տվեց մեզ։ Որովհետեւ երկիրը մարդուն ա տրված, երկինքը Աստծուն։ Երկրի վրա մարդը պետք է գործի, կապելու եւ արձակելու եւ երկիրը հսկելու, որպեսզի երկիրը իր հունից դուրս չգա։ Իսկ այս աշխարհի իշխանը, որը սատանան է, ամեն բան անում է, որպեսզի երկիրը անիծվի։ Հիմա մենք ո՞նց պետք է անենք, որ այդ անեծքը մեր վրա չգա, այլ օրհնությունը գա։ Նաբաղի քայլին պետք է չդիմենք, ճիշտ որոշում պետք է կայացնենք։ Շատ ճիշտ որոշում պետք է կայացնենք, ու այսի դուք պետք է ձեր մեջ որոշեք, որովհետև շատերը կան, որ հավատացյալ են համարվում, ընդունել են, բայց սխալ որոշումներ են կայացնում, ծառը պետք է պտղից չճանաչվի։ Ինչ պտուղ ես տալի, դրանով ճանաչում ենք, թե ով ես դու, եւ Տերն էլ է դրանով ճանաչում, թե ով ես դու։ Հիմա ընտրություններ է գալիս։ Աստված ուզում է երկրի Ամերիկայի մանավանդ, Ամերիկայի կյանքը երկարացնի, մի բան էլ ասեմ, Աստված մեզի ամենալավ տեղն է բերել։ Դուք տեսեք, թե ինչ է կատարվում այսօր մեր կողքի նահանգները, քաղաքները, բայց այստեղ դեռ խաղաղություն է։ Աստված ուզում է երկարացնի կյանքը Ամերիկայի։ Ամերիկայի կյանքը երկարացնելու համար դրեց իր կամքի համեմատ մի պրեզիդենտի, որով կարողանա Ամերիկայի կյանքը երկարացնի։ Ու այդ պրեզիդենտը, որ հարց էին տվել, ասել էին, ինչպես կուզես դու հիշվես, ասել էր, ես կուզեմ հիշվեմ որպես ամենաշատ աղոթած պրեզիդենտը, որ իր համար գիշեր ցերեկ աղոթ գնում, գիշեր ցերեկ եւ իր խորհրդականները հավատացյալ մարդիկ են։ Ինքը ճանաչեց Իսրայելի մայրաքաղաքը Երուսաղեմին, որ շատ կարևոր բան էր, մարգարեությունը կատարվեց։ Ով որ Իսրայելին օրհնի, պիտի օրհնվի, ով որ անիծի, պիտի անիծվի։ Քանի անգամ եղել է Իսրայելին անիծել են, ուզեցել են հողը վերցնեն տան Պաղեստինին, 24-ից 48 ժամվա մեջ անեծք է եկել Ամերիկայի վրա։ Hurricane Katrina-ն մոտ 10 թե 11 հատ մեծ այդ ավերվածությունները որ եղավ Ամերիկայի վրա, որ հետ են գնում 24-ից 48 ժամ, տեսնում են, թե ինչպես են վարվել Իսրայելի հետ։ Իսկ խոսքը, երբ որ հնչում է, քեզ օրհնողին պիտի օրհնեմ, քեզ անիծողին պիտի անիծեմ, խոսքը հնչելա պիտի կատարվի։ Ով որ մտավ այդ անեծքի տակ, անիծվելու է, ով որ մտավ այդ օրհնության տակ, օրհնվելու է։ Հիմա պրեզիդենտը մի հատ մեծ բան էլ արեց, որ համարվում է եկեղեցիների ամենամեծ բարեկամը։ Շատերը չեք իմանա այս պատմության մասին։ Կա Johnson's Amendment։ 50-ական թվականներին պրեզիդենտ Ջոնսոնը մի հատ օրենք է հրատարակել, որ եկեղեցիներում իրավունք չունեն endorse անելու, այսինքն ասեն, որ այս մեկին ընտրեք, այն մեկին չընտրեք։ Ով որ հանգարց այդ որ եկեղեցին այդպես բան անի, IRS-ը կարա իր tax status-ը հանի, որ ինքը էլ 501c tax status-ը չունենա, ու այս նվիրատվությունների համար տաքսաներից չեք կարա դուրս գաք։ Ու այդ օրենքի պատճառով բոլոր եկեղեցիները վախեցած էին եւ չէին ասում, թե ում ընտրեն, ում չընտրեն, բայց Capital Christian Church-ը ես այնտեղ շատ երկար տարիներ եմ եղել, Glenn Cole-ը, որ իմ ամենասիրած հովիվներից մեկն էր, իր կենթանության ժամանակ ինքը բրոշուրներ էր բանանում, չէր ասում, թե ում ընտրեք, բայց ասում էր, որ կանդիդատը ինչի հետևից է գնում,
ով է աբորշնի կողմնակից, ով է հոմոսեքսուալիստների կողմնակից, ով է տաքսաները բարձրացնելու կողմնակից եւ ով է կոնսերվատիվների կողմնակից, պահպանողականներն ովքեր են, լիբերալներն ովքեր են։ Եվ ժողովուրդը ըստ դրա իր որոշումը կայացնում էր թե ում ընտրեն։ Իր մահից հետո դեմոկրատները ներխուժեցին եւ եկեղեցիները դարձրեցին լիբերալ։ Հանկարծ մեկին չվիրավորես, հանկարծ այնպես չանես, որ վիրավորվեն։ Հիսուսն ասում էր, օծեր իժերի ծնունդներ, ինչպես պիտի փախչեք Դադաստանից, իմ հոր տունը, ասում էր, աղոթքի տունը, խարազանը վեկալեց ծեծելով հանեց լարեց սաղին։ Եթե մենք հանկարծ այդպես վարվենք, կասեն, օ, ես ինչ ես անում, բայց մենք չենք այդպես վարվում, մենք խոսքով ենք ուզում բացատրենք, թե ինչպես պիտի ապրենք։ Ու երբ որ անցած ընտրություններին իրանք չօգնեցին պրեզիդենտ Թրամփին, պահպանողականներին, հավատացյալներին չօգնեցին, միայն ասում են, որ հավատացյալ են, քրիստոնյա են, բայց գործով չեն անում, չեն օգնում, ես դուրս եկա այդ եկեղեցուց։ Մինչև այդ եկեղեցուց դուրս գալը, անընդհատ իմ սրտի մեջ դրվում էր, որ գնա այս եկեղեցին, որովհետև ես քեզ այստեղ եմ կանչել ու այդտեղ պետքա կանգնես հովի կողքը, որ պետքա օգնես։ Ես եկա իմ կարծիքները մի քանի անգամ ասեցի, բռնեցին ինձի հաղորդությունից զրկեցին։ Հովիվին էլ հաղորդություն տալուց զրկեցին, որովհետև ինձ իմ տեղը չի դնում։ Ու եկեղեցում այնպիսի վիճակ էր, որ մարդիկ նայեք, հովիվը կոչվում է հովիվ, հովիվը պետք է խոսքը տա եւ ինքը կառավարի։ Սարկավագը միայն պետք է ծառայի, իրան ինչ ասեն ինքը պետք է անի, բայց տեղերը փոխվել էր։ Սարկավագն էր ասում, թե ով պետք է խոսա ու երբ պետք է խոսա։ Ու եկավ ժամանակ, որ ինձ հաղորդությունից զրկեցին, ես երկար ժամանակ չմասնակցեցի, հետո ասեցի, սենց չի լինի, եթե այդպես է, ես 10 օր չեմ տա գնում եմ Ամերիկան, գնաց այնտեղ, բայց սրտիս մեջ հանդիմանում է ինձ, քեզի ուրդեղ ուղարկել եմ, այնտեղ պետք է գնաս։ Սխալ ես անում, գնա այդտեղ։ Ու երբ որ այնտեղ դեմոկրատներին օգնեցին, որ դեմոկրատները հաուսը կրեցին, կոնգրեսը հաղթեցին եւ սկսեցին իմպիչմենտը պրեզիդենտի վրա, ես հոգի ունեմ, զգում եմ, ես ինչա կատարում, նորից ներսիցս ինձ ստուգում է, գնա ես եկեղեցին, ես քեզ այդտեղ եմ ուղարկել։ Ու ես հետ եկա տենամ ինչ, այն ովքեր որ ինձ հաղորդությունից զրկում էին, իրանց էին զրկել մոտ 7-8 ամիս։ Այն փոստը, որ իմ համար փորել էին, իրանք էին ընկել։ Իրանց որի ասել էի, եկեք Թրամփին ընտրենք, ժողովրդին մոբիլիզացնենք, Թրամփին ընտրենք, ասում է, ես ինչ ես ասում, ես սուրդից եկար, ինձի հանդիմանեցին, ու երբ որ Թրամփը ընտրվեց, հելել են Թրամփի համար աղոթք են անում։ Քանի կոպեկ արժի քո Թրամփի համար աղոթք անելը, երբ որ դու իրան չես օգնել։ Հոմոսեքսուալիստները օգնում էին Հեզաբելին, որ ինքը ընտրվեր։ Իրանք ավելի լավ էին ծառայում, քան թե դուք Հիսուսին։ Նրանք ավելի լավ էին ծառայում իրանց տիրոջը։ Հիմա աղոթում եք Թրամփի համար։ Ստեղից ելում է եղբայրը քարոզում ասում է, որ զուգարանները արդեն բան են արել, որ տղամարդիկ կանայք այդան տղամարդկան զուգարան, տղամարդիկ կանանց զուգարան դպրոցներում բողոքում է բան անում։ Անունը չեմ տա, դուք լավ երևի հիշում եք, թե ով էր այդ անձնավորությունը։ Բայց ինքն էր ինձ հանդիմանում, թե ինչ ընտրությունների մասին ես խոսում։ Լավ։ Աստված պետք է մախինացի անի, բերի այդ բալետ բաքսերը ինքը լցնի։ Ոչ, այդ իշխանությունը մեզ է տրված, որ մենք պետք է անենք, մենք պետք է գնանք գցենք։ Մեզի երկու իշխանություն է տրված, հոգևոր եւ մարմնավոր։ Հոգևոր կապել եւ արձակել, մարմնավոր ընտրություն կատարել։ Ընտրությունը դու պետք է կատարես եւ դու պիտի ընտրես, թե ով ես ուզում, որ քո վրա պրեզիդենտ լինի։ Հիմա թագավորություն չի, պրեզիդենտություն է։ Եվ ինչքանով իմաստուն է այս բանը, որ եթե դու թողնես, ուրիշը գա քո համար ընտրի պրեզիդենտ։ Ու հետո այդ պրեզիդենտը, որ պիղծ օրենքներով պղծի երկիրը, եւ օրենքները փոխեն, որ զուգարանները արդեն խառնել են իրար, դու հելում ես այստեղից դժգոհում ես այդ մեղքը քո եւ քո նմանների վրա, որովհետեւ դու չընտրեցիր
եւ դու քո չընտրելով ընտրեցիր չարին, թույլ տվեցիր, որ չարը հաղթի։ Այսպես թե այնպես մենք այդ կարթից կախված ենք։ Ուզես թե չուզես, դու պիտի ընտրես։ Դու պիտի ընտրես։ Եթե ընտրես բարին կորշնվես, եթե ընտրես չարը, կանիծվես։ Ինչ դատով դատեմ, դատով դատվում եմ հիմա։ Ես էլ մի հատ սիրելի եղբայր ունեի, որ սիրում էի այդ եղբորը, բայց որ քարոզում էր, չէի կարում լսեի, հելում գնում էի Home Depot։ Հիմա իմ քարոզի ժամանակ էլ մարդիկ դուրս են գալիս։ Ոչինչ, ինչ դատով դատել եմ, այդ դատով դատվում եմ։ Չէի կարում քարոզը լսեի, բայց քարոզը լսեք, քարոզիչին մի լսեք, քարոզը լսեք։ Ուզում եք օրհնվեք։ Օրհնեք Աստծո դրածին։ Եվ այնպես արեք, որ այս երկիրը օրհնվի։ Եվ եթե այս երկիրը հիմա մենք պետքա չորհնենք, չկատարենք բարին, իսկ բարին իմանաս ու չկատարես դա մեղք է, եթե դու չկատարես բարին, անիծվելու ես։ Եվ անես քեզ բերելու ոչ թե միայն քո վրա, քո ընտանիքի վրա եւ քո երիտասարդանի վրա եւ քո հարևանների վրա, քաղաքիդ վրա, այդ անեծքը գալու է մեկը, եթե դու չարեցիր։ Որովհետեւ անեծքը առանց պատճառ չի գալու։ Անեծքը գալու է մեղքով։ Եթե մեղք գործեցիր, անեծքը գալու է անպայման։ Երկրորդ Թագավորաց 24:1 խոսքի մեջ մի հատ հետաքրքիր բան կա։ Տիրոջը բարկությունը նորեն Իսրայելի վրա բորբոքեցավ, ու Դավիթը անոնց դեմ գրգռեց, ասելով գնա Իսրայելի ու Հուդայի համար թագավոր Չէ, եսի ոնց որ այդ տեղը չի։ Լավ անգիր ասեմ։ Տիրոջ բարկությունը Իսրայելի վրա բորբոքվեցավ, եւ Տերը Դավիթը Տիրոջը դիմեց, ասեց. Տեր ասեց, «Էս ինչ է կատարվում»։ 3 տարի սով եղավ, 3 տարի։ Ասեց. Տեր, էս ինչ է կատարվում, ինչի համար է։ Տերը պատասխան տվեց, ասեց. Սավուղը երբ որ սպանեց Գաբավոնացիներին, Սավուղը գենոցիդ արեց Գաբավոնացիներին։ Բայց Գաբավոնացիների համար Իսրայել ազգը երթում էր կերել, որ նրանց պետքա խնայեր։ Երթումը իրանց ուխտը դրժեցին, Սավուղը մի հոգի իր որոշումով Իսրայելի վրա անեծք եկավ, որտեղ գենոցիդ արեց, որտեղ նախանձավոր էր, ուզում էր, որ անպայման այդ ազգը ոչնչանա, Իսրայելի մեջից վերանա։ Բայց Տիրոջ աչքի առաջ էդի չարություն էր։ Տերը ինքը օրենք պահող Աստված է։ Օրենքը դրել է, լավ է երթում չանել, քանստի անել ու չկատարել։ Երթում չես կատարել, անեծք է գալու վրադ։ Ու Իսրայելի վրա անեծք եկավ։ Հետո կկարդակ այդ տեղը, չեմ ուզում ժամանակի բերումով խոսեմ դրա վրա, որովհետև բաներ կա, որ դուք պետք է կարդաք, պետք չի այստեղից ասվի։ Անեծքը վերացնելու համար թե ինչեր պետք է արվի, պետք է հատուցում տրվի։ Հիմա այս երկրի վրա անեծք կա։ Ես լսում եմ մի հատ, ընդհանրապես ես որ մարդկանց լսում եմ քարոզիչների, սիրում եմ այնպիսի մարդկանց լսեմ, ովքեր որ մարգարե են, Տիրոջից են առնում, կամ էլ գնացել են երկինք հետ են եկել, ու ես հավատում եմ այդ մարդկանց։ Լսում էի Քևին Զադայ, իրան ուրեմն ինքը ատամի օպերացիայի ժամանակ մահանում է սեղանի վրա։ Եվ գնում է երկինք։ Հետո Տերը իրան հետ է ուղարկում։ Հետո երբ որ ինքը հարություն է առնում, ինքը հարություն է առնում 14 պարգևներով, 14 տեսակի գործիք է սկսում նվագել։ Հետաքրքիր է, չէ՞։ Ծառայողից է ճանաչում, ասում է Հիսուս ասում է, եթե ինձ չեք էլ հավատում, իմ գործերին գոնե հավատացեք։ Այս մարդը գալիս է սկսում է նվագել, ասում է ոնց որ դաունլոդը լինի իմ մեջ, ասում է սկսում եմ գործիքները օրդեր անել, գալիս է, սկսում եմ նվագել։ Ու ինքն է հորինում այդ նվագները, երկնային նվագներ։ Այդ մարդը ասում է, այս վերջերս
5 ժամ ասում Տեր Հիսուսը ինքը այցելեց ինձ եւ 5 ժամ ինձ սովորեցրեց, 5 ժամ, թե ինչա գալու երկրի վրա։ Ու դու ոնց պետք է անեք, ինչ պետք է անեք։ Եվ ասում է ինձ ասեց, որ երկիրը Ամերիկան անիծված է մի մեղքի պատճառով, որ գլխավոր մեղքն է, աբորշնի մեղքը, որ պետությունը որպես օրենք ընդունեց դա, Roe versus Wade։ Այդ օրենքը հանեց մի հատ կին, որ ինքը ատում էր սևերին եւ ուզում էր, որ սև ժողովուրդը չշատանա այս երկրի վրա։ Եվ այդ աբորշնի օրենքը հանեց ու իր ուզածը կատարվեց, որ սև ընդհանրապես աբորշնին շատերը սևեր են, որովհետեւ սևերը շատանան։ Ու այդ օրենքի պատճառով անեց եկավ այս երկրի վրա։ Հիմա ասում է Ամերիկան, որ անիծված է, այդ օրենքի պատճառով է։ Ու այդ օրենքը շատ շուտով պետք է վերացվի։ Ու այդ օրենքը վերացնողը լինելու է Թրամփը։ Որովհետև ինքն է դրան դեմ, աբորշնին դեմ ինքն է։ Իսկ դեմոկրատները աբորշնին կողմնակից են։ Եվ ես հարց եմ տալի, հավատացյալ, դու եթե հավատացյալ ես, Տիրոջը Հիսուսին ընդունել ես, դու ո՞նց ես համաձայն մարդասպանությանը։ Եվ դու ո՞նց պետք է գնաս ընտրես այնց մարդու, ով որ համաձայն է ու այդ օրենքը պետք է պաշտպանի։ Ու այդ օրենքը կվերանա այն ժամանակ, երբ որ Supreme Court-ում լինեն կոնսերվատիվները շատ, լիբերալները քիչ։ Իսկ այս վերջի դատավարության ժամանակ պարզվեց, որ լիբերալները հələ 5 հոգի են։ Supreme Court-ը 9-ից է բաղկացած, 4-ը պարտվեցին, 5-ը հաղթեցին։ Վերջի դատավարությունը, որ դատը շահեցին կազինոները, ոչ թե եկեղեցիները, որ կազինոներում իրավունք ունեն հավաքվելու, բայց եկեղեցիներում ոչ։ Դուք տեսեք Supreme Court-ի դատավարությունը, այդ կազմով ինքը հնարավոր է, որ overturn անի, դատավարությունը հաղթի կոնսերվատիվների կողմը, պահպանողականների կողմը, քրիստոնյաների կողմը։ Նշանակում է շատ կարևոր է այս ընտրությունը, որպեսզի հանրապետականները հաղթեն։ Եվ Կալիֆոռնիայում այսպիսի օրենք կա, եթե դու դեմոկրատ ես, չես կարող հանրապետական ընտրես։ Ես իմ կնոջը գրանցեցի Republican, բալետն եկավ դեմոկրատ։ Ու ինքը չկարացավ Թրամփին ընտրել։ Բանի ընտրության ժամանակ։ Ու շատերն են բողոքում, ասում են մենք սենց ենք ուզել մյուս բալետն ա մեզ եկել, որովհետև վերևներում անում են այն ինչ որ ուզում են։ Ուզում եք երկրի Ամերիկայի վրայից անեծքը հեռանա։ Այս մարդն ասում է, եւ Տերն ինձ ասեց, հենց որ այդ օրենքը overturn արեցին, 1 ժամվա մեջ անեծքը գնալու է Ամերիկայի վրայից։ Հիմա ձեր կողքը նայեք, տեսեք ինչեր է կատարվում քաղաքներում։ Ավերածություններ, թալան, սպանություններ։ Երեք նայում եմ արդեն Ջորջիայում այնպիսի վիճակ է, երկու կողմն էլ, կոնսերվատիվներն էլ, լիբերալներն էլ զինված, Պետրոս Հաջյանն էր դրել այդ վիդեոն, զինված հելել են դուրս արդեն, բայց հələ չգնացին կրակոցի, ձեռքերով կռվեցին իրար հետ, բայց երկուսն էլ զինված էին, ավտոմատներով, զենքերով զինված էին, Ջորջիայի մեջ։ Էսի տանում է քաղաքացիական պատերազմի։ Անեծքը կա այս երկրի վրա։ Ինչ ենք ուզում, ինչ պետք է անենք, որպեսզի այդ անեծքը վերանա այս երկրի վրայից։ Ճիշտ ընտրություն պետք է անենք։ Ճիշտ ընտրություն։ Որպեսզի ճիշտ օրենքներով երկիրը կառավարվի։ Ոչ թե աբորշնի օրենքով, հոմոսեքսուալիստների, gay marriage-ի օրենքով։ Լավ, այսքանից հետո քրիստոնյան պետք է, գոնե այս 3 բանը, gay marriage, abortion, ամենակարևոր 2 չէ, այս 2 բանը, 3-ը չէ, այս 2-ը։ Հանրապետականների պլատֆորմի վրա էդի չկա։ Դեմոկրատների պլատֆորմի վրա այս 2 բանը կա։ Եվ իրանք իրանց պլատֆորմի վրայից հանել են Աստված անունը։ Հիմա մենք հավատացյալներս այսքանը իմանալով հանդեպ նորից պետք է կուրություն անենք, կույր լինենք եւ գնանք դեմոկրատ ընտրենք։ Ում որ ընտրեք,
Այդ մարդը, եթե հոմոսեքսուալիստների պաշտպանն է, հոմոսեքսուալիստների անեծքը գալու է ձեր եւ ձեր ընտանիքի վրա։ Եթե մյուս կողմը ընտրեք, որ Աստծո կողմնակիցն է, աստվածապաշտության, եկեղեցիները բացելու, արդարության, այդ օրհնությունը գալու է ձեր եւ ձեր ընտանիքների վրա։ Դուք որոշեք։ Մարդիկ բողոքում են, ասում են, հելելը ասում է քաղաքականությունից է խոսում, sense բաներ է խոսում, դժգոհում են։ Ասում եմ, լավ է։ Ուրեմն խոսքը ստեղ է ասել։ Որոշում կայացրեք ժողովուրդ, օրերը մոտիկանում է, ժամը հասնում է, 100 օրից քիչ է մնացել ընտրությանը։ Խնդրում եմ, գրանցվեք, ովքեր որ չեն գրանցվել, իրանց տանը երիտասարդներ կան, թող դիմեն, ասեն մտեք on-line գրանցեք, գրանցեք Republican, դեմոկրատ մի գրանցվեք։ Դու չես կարա քրիստոնյա լինես եւ դեմոկրատ գրանցվես։ Դու չես կարա քրիստոնյա լինես եւ կոմունիստ լինես։ Չես կարա։ Ու այսօր տեսեք թե մյուս քաղաքներում ինչեր են անում դեմոկրատները, ասում է Թալանեք ասում է։ Միչիգանի փոլիսն ասում է, փոլիսի չիֆը, երբ որ գալիս են ձեզանից ասում է գողանալու, տվեք ասում է, ձեր վոլետն էլ տվեք, ամեն ինչ տվեք։ Այսօր ենք հասել։ Black Lives Matter-ի բանը մի հատ աղջիկ ասում է, թալանեք, մեկը իրանք ասում է ինշուրինս ունեն։ Այս սաղ մեզ է պատկանում։ Եվ սատանեն գալիս է ինչ անելու, գողանալու։ Եվ ամենա ուժեղ զակոննի գողը էդի սատանեն է։ Ինքը օրենքով է գողանում։ Իրան տվել են այդ օրենքը, ինքը գողանում է։ Մենք այդ օրենքը պետք է իրան չտանք, մենք պետք է Աստծո օրենքով վարվենք։ Չեմ ուզում շատ երկարացնեմ, խնդրում եմ մոբիլիզացրեք ժողովրդին, այս հարցը շատ կարևոր հարց է, նաև այս հարցը Հայաստանի մեջ էլ շատ կարևոր է ընտրություններին մասնակցելը, որ Հայաստանում ընտրությունների մանավանդ մեր հայ ժողովուրդը, հայ հավատացյալ ժողովրդի մեծամասնությունը նորից չի մասնակցում ընտրություններին։ Ես հիմա ձեզի պատմեմ մի բան, թե ընտրությունը ինչքան կարևոր է։ Երբ որ Թրամփը ընտրվավ, վերջի ժամվա մեջ, որ բոլոր համարները, նամբերները գնում էր դեպի Հեզաբելի կողմը, Աստված վերջի ժամվա մեջ մարդիկ իր քրիստոնյաներին հանեց ոտի, 0.08%-ը գնացին իրանց բալետները գցեցին եւ 0.08%-ով հաղթեց։ Ստատիստիկանը տենց է ցույց տալիս։ Ու եթե դրանք չանեին, ու ստատիստիկան ասում է, որ քրիստոնյաների 20%-ն է մասնակցում ընտրությունների։ 20%-ը։ Մեր եկեղեցում չգիտեմ։ Իսկ Հայաստանում ես խոսեցի մի հատ ավակ հովիվի հետ, ասում եմ ընտրությունների մասնակցեք, ասում եմ ես բոլորի հովիվն եմ։ Բոլորի հովիվը դու չես կարա լինես։ Դու չես կարա լինես այծերի հովիվը։ Դու կարաս լինես մենակ ոչխարների հովիվ։ Իսկ այդ այծերին հաղթելու համար քո ոչխարներին, քո հոտին դու պետքա կրթես, որ գնան ընտրեն, որպեսզի հաղթես այդ այծերին։ Իրանք չընտրելով 30 տարի ընկել էին մաֆիայի լծի տակ, 30 տարի, և դժգոհում բողոքում էին, սովից երկիրը ապականվեց, էմիգրացիան հասավ ահավոր վիճակի, ժողովրդի մեծամասնությունը դուրս եկավ, վերջապես Աստված ողորմություն արեց, հանեց մեկին, որ գոնե կոռուպցիային դեմ է, բայց որ նայում ես իր կյանքն էլ, ասում են, և եթեով եմ խոսում, եթե, որ հանգարց չասեն ճիշտ չասեցիր, եթե այս բանը ճիշտ է, թող ինքը հելնի և ասի, որ ինքը այդ մարդը չի։ Եթե մարդը անօրինական ամուսնացած է, ինքը մեղքի մեջ է։ Ու այդ ժողովուրդը իմանալով հանդերձ հիմա պետք է որոշում կայացնի, թե մյուս ընտրությունները ում պետք է ընտրի։ Մեր վարչապետը ամուսնացած չի, այդպես են ասում, և ասում են, որ ինքն էլ պրիզնատ է եկել, խոստովանվել է։ Իսկ Աստվածաշնչում գրված է, անօրինական որդիները անիծված են։
Եթե դու չես ամուսնանում եւ անօրինական որդի ես ունենում, Աստվածաշնչում գրված է, որ այդ որդիների վրա մինչև 10 սերունդն է անեծքը տարածվում։ Մյուս մեղքերը տարածվում է, մյուս անեծքը տարածվում է 3-ից 4 սերունդ։ Շատ պետք է, որովհետև այս անեծքը գալիս է մեր ազգի վրա։ Մեր ազգի վրա է անեծք է եկել։ Այն օրը նայում ենք Գյումրիում, թե ինչպիսի անձրևներ, ասում են լավ էս ինչից է, անեծքից է։ Գնա էլ մեղք մի գործի, որ ավելի չար բան չպատահի քեզ։ Չար բանը պատահում է մեղքի պատճառով։ Հիսուսի խոսքն է, իմ խոսքը չի։ Ուզում եք անեծքից ազատվեք, ուզում եք ձեր երկիրը անեծքից ազատվի։ Մեղքից հեռու մնացեք եւ ճիշտ որոշում կայացրեք։ Նաբաղի որոշումը մի կայացրեք, մի դեմ դուս եկեք Աստծո ընտրյալի դեմ, որովհետեւ անեծքը գալու է ձեր եւ ձեր ընտանիքի վրա։ Ես իմ հոգին ազատեցի, ես ասեցի եւ իմ հոգին ազատեցի։ Որովհետև ես չէի կարա չասեի, որովհետև իմ մտքին որ դրել է որ ասեմ, պիտի ասեմ։ Էլ եմ ասում, ես այստեղ մի հոգու պետքա հաճելի լինեմ, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Ճիշտ ժամանակն է, եւ ես էլ ճիշտ խոսքն է, որ ճիշտ որոշում կայացնեք։ Եվ այս խոսքը, քանի որ գնում է Հայաստան, Հայաստանում էլ հիմա ինչ վիճակա դուք գիտեք։ Բանը նրանում է, որ մինչև Ամերիկայի գալը արդեն Հայաստանն անում է այդ բաները։ Մինչև Ամերիկան անելը։ Կա երկու բան. ազգայնականություն եւ միջազգայնականություն։ Հավատացյալները, Աստծո ժողովուրդը ազգայնականության կողմնակից են, անհավատները, սատանայի ծառաները միջազգայնականության կողմնակից են։ Միջազգայնականությունը կառավարում են միջազգային ուժերը, կառավարում են մի քանի ընտանիք, որ ուզում են անպայման հակաքրիստոսի գազանի դրոշը մեջտեղ բերեն։ Գազանի դրոշը մեջտեղ բերելու համար իրանց պետք էր այս կորոնավիրուսը։ Կորոնավիրուսը մարդկանց վախացնելու համար է, որպեսզի մարդկանց ստիպեն մասկ դնել։ Մասկ դնելի ինչի համար է։ Իրանց բերանով արդեն խոստովանվեցին, որ դուք չեք կարա մասկը հանեք, մինչև վակցինը չընդունեք։ Իսկ վակցինը այսպիսի վակցին դեռ գոյություն չի ունեցել, այս վակցինը շատ վտանգավոր վակցին է, կներեք մի քիչ էլ երկարացնեմ, էլի պետք է ավարտեի, բայց մի քիչ էլ, որովհետև շատ կարևոր է։ Այս վակցինից հələ դեռ չի ներարկվել մարդկության մեջ։ Վակցինի մեջ կա աբորտ արած երեխաների բջիջներ, մերկուրի, ալյումինիում, խոզի մեզ եւ շատ այլ տեսակի բակտերիաներ, որպեսզի քո իմուն սիստեմը ուժեղացնեն։ Բայց այս վակցինի մեջ կա այնպիսի տեխնոլոգի, որ քո DNA-ը alter անում, այսինքն փոխում է քո DNA-ը։ Երբ որ քո DNA-ը փոխվում է, ես չգիտեմ, կարող է դու արդեն դառնես ռոբոտ։ Իսկ տեսակ կա մարդիկ, որ ասում են, ոնց որ կողը տարած լինի։ Կան մարդիկ, որ դեղեր են սրսկում, մեկ էլ դառնում է ռոբոտ, ինչ ասում են, անում է։ Այս վակցինի մեջ կա այդ տեխնոլոգին, որ մարդու DNA-ը պետք է alter անի։ Խավարի ուժերը, այդ ովքեր, որ միջազգայնականներն են, իրանք լավ գիտեն, որ ժողովուրդը գազանի դրոշի մասին տեղյակ է, այդ չիպերի մասին տեղյակ է, չիպերը չի ընդունելու։ Ուրեմն ինչ պետք է անեն, որպեսզի ընդունեն այդ չիպերը։ Մարդկանց պետք է դարձնեն ոչխար։ Կներեք, բայց ոչխար։ Ոնց պետք է դարձնեն։ Վակցինով։ Որտեղ վակցինը դարձնելու է մարդու DNA-ը alter անելու, որ ինչ որ մարդուն ասեն, մարդը պետք է հնազանդվի ու կատարվի։ Մարդու մեջից անհնազանդությունը պետք է վերանա։ Մարդու մեջից անհնազանդությունը Չինաստանում գիտեք ոնց են վերացնում, օպիում են տալիս, որպեսզի մարդիկ անհնազանդ չլինեն, էլ ծառայեն ստրուկ որպես։ Ու բարձր մեծ բաներ էլ չմտածեն հանկարծ։ Հիմա իրանք որոշեցին, որ մարդկությանը հնազանդեցնելու համար այս վակցինը պետք է տանք, մինչև գազանի դրոշում ներկայացնելը, մինչև չիպերը բերելը, որպեսզի մարդկանց վախը հենց ասեն, գիտեք ինչ կա, մինչև էսի չընդունեք, այս չիպը չդնեք, չեք կարանալու առևտուր անեք։ Ու իրանք հանգիստ դնելու են։ Մարդիկ կան հիմա արդեն հավատացյալներ կա, որ ասում են, այդ դրոշը, այդ չիպերը, որ պետք է դնեն, ցույց բանը էդի դրա հետ կապ չունի, էդի ուղղակի տեխնոլոգիան շատացել է, կրեդիտ քարտի տեղը էդ պետք է օգտագործեն։ Բալավ, խի է մենակ ճակատին եւ աջ ձեռքի վրա։
Ես լսում եի այն մարդուն, ով որ այս չիփը արտադրել է։ Ինքն է ստեղծել։ Ինքը իմ հավատացյալ է դառը։ Իմ YouTube, իմ Facebook-ի էջում դրած է այդ մարդը, կարաք մտնեք նայեք։ Ասում է, երբ որ մենք ասում ենք չիփը, բան ենք անում, չիփի մեջ կա բատարեյ, որ այդ բատարեն պետք է recharge լինի անընդհատ։ Որոշում ենք թե որտեղ դնենք, որպեսզի տաքությունը մարդու այնքան շատ լինի, որ անընդհատ recharge անի բատարեն։ Ասում է, քանի միլիոն փող ծախսեցինք մինչև գտանք։ Այդտեղն է ճակատը եւ աջ ձեռքը։ Ստեղ եւ ճակատը։ Ասում ենք կարանք այդ քանի միլիոնը չտայինք, չծախսենք, կարանք տայինք մայրերին, ասում է հարցնենք, իրանք մեզ կասեն, որ երեխու տաքությունը որ բարձրանում, առաջին ինչ են անում, ճակատն են ստուգում։ Բալավ այդ չիփը խի պետք է հենց մենակը տեղ դնեն։ Գոնե դրանով տեսեք, որ էսի է գազանի դրոշմը։ Իսկ այդ դրոշմը դնելու համար իրանց պետք է վակցինը, որպեսզի ժողովրդին դարձնեն ոչխար։ Իսկ ամենահիմար կենթանին ոչխարն է, որ եթե մեկը գնում է, այն մյուսները հետևից գնում են։ Մեկը եթե գնա իրան ձորից գցի, այն մյուսները հետևից գցեն իրանց։ Այդքան հիմար կենթանի է ոչխարը։ Իսկ իրանք ուզում են այս ժողովրդին դարձնեն ոչխար, այսինքն հիմարացնեն, այն ոնց որ ասացի, կողը տարած, որ ինչ ասեն այդ ժողովուրդը հնազանդվի։ Եթե անելու են միայն վակցինի միջոցով։ Իսկ այսօր Հայաստանը արդեն կոնտրակտները կապել է վակցինա, որ առաջիններից մեկն է, որ ինքը պետք է առնի։ Իսկ այդ վակցինը նաև մի ուրիշ նպատակ ունի մարդկությանը կրճատելու, ծննդաբերությունը դադարեցնելու, կրճատելու։ Տեղից էլ եմ ասում, հայ չի մնացել Հայաստանում, այն մնացածին էլ ուզում են այսպես խեղդել։ Ճիշտ որոշում կայացրեք ժողովուրդ։ Եվ այս բաներին տեղյակ եղեք, ու այսի որ գալու է, մի ընդունեք, ոչ վակցինը, ոչ էլ չիփը։ Որովհետև չիփը ընդունելուց հետո էլ փրկություն չի լինելու քեզի։ Եկեք աղոթենք։ Աղոթենք եւ կոտրենք անեծքը մեր ու մեր ընտանիքների վրայից ու մեր եկեղեցու վրայից։ Կոտրենք այդ անեծքը Գաղատացիս 3:13 խոսքով, որ գրված է Հիսուս մեզ համար անեծք դառա, որպեսզի մեզ անեծքից ազատի։ Եվ հիմա այսօր խոսվեց անեծքի եւ օրհնության մասին։ Ճիշտ է, քաղաքականություն խառնվեց հետը, բայց շատ կարևոր է, որտեղ ճիշտ ժամանակին է էսի, ընտրությունները մոտ է։ Եթե դուք ճիշտ ընտրություն չկատարեցիք, անեծք գալու ձեր վրա եւ ձեր ընտանիքների վրա։ Եթե ճիշտ ընտրություն կատարեցիք, անեծքը ձեր վրայից գնալու է եւ օրհնություն է գալու ձեր եւ ձեր ընտանիքների վրա։ Իսկ եթե չարը նորից հաղթեց, անեծք եկավ, դուք անպարտ եք։ Դուք ձեր պարտականությունը արել եք։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով Հայր աղոթք ենք անում։ Հայր Տեր երկնքի եւ երկրի։ Եվ իմաստություն ու գիտություն, հանճար հասկացողություն եւ հայտնություն ենք խնդրում քեզանից մեր ժողովրդի համար, մեր ընտանիքների համար, մեր ազգի համար, հայ ժողովրդի համար, Տեր։ Աղաչում խնդրում ենք, Տեր, ողորմություն արա Հայր երկնավոր մեր ժողովուրդը, որ ճիշտ ընտրություն կատարի, Հայր։ Խնդրում աղաչում ենք Հայր երկնավոր, գութդ ու ողորմությունը տարա մեզի եւ մեր ընտանիքներին։ Եվ կոտրում ենք Հիսուս Քրիստոսի անունով Գաղատացիս 3:13 խոսքով կոտրում ենք բոլոր անեծքները մեր եւ մեր ընտանիքների եւ մեր եկեղեցու վրայից։ Եվ հռչակում ենք Տիրոջ թագավորությունը մեր ընտանիքների եւ մեր եկեղեցու վրա։ Եվ մեր հայ ժողովրդի վրա Տեր Հիսուս Քրիստոսի անունով հռչակում ենք Սաղմոս 91-ը եւ մեր զորքերի եւ զինվորների վրա ու հռչակում եմ Սաղմոս 91-ը, որ Տիրոջ պաշտպանությունը Սաղմոս 91-ով թող հասնի այդ ժողովրդի վրա եւ մեր ընտանիքների վրա լինի, Տեր, որ կապ չունի թե մեր կողքից ինչքան մարդ կընկնի, բայց մեր մազին բան չի հասնելու, մեր վրա ոչ մի պատուհաս, ոչ մի ժանտախ չի հասնելու։ Եվ դու Տեր մեզի պահելու ես ու պաշտպանելու ես այդ ցերեկվա թռչող նետից, այն ժանտախտից, որ գալու է, որ փչացնի, դու մեզի պահել ես եւ պիտի պահես, ու մենք հավատում ենք, Տեր, ու մեր պաշտպանությունը դու ես, ոչ թե մասկը։ Դու ես մեր պաշտպանությունը, մեր վահանն ու մեր սուրը, Տեր Հիսուս Քրիստոս, շնորհակալ ենք Հայր մեր։ Խնդրում եմ, Տեր, այս խոսքը վերցրու եւ ուղարկիր տարածիր աշխարհի միջև այն ծայրը մեր ժողովրդին էլ, որ ճիշտ որոշում կայացնեն։ Հերիքա, հավատացյալը ընտրությանը չմասնակցել ասելը դարձնեն իրանց լոզունգ
Եվ ընտրություն չանել թողելով, որպիսի ուրիշը իրանց տեղ ընտրություն անի։ Եվ երբ որ անեծքը գալիս է, սկսում են տրտնջալ, եւ երբ որ տրտնջում են, ավելի է սաստկանում ցավը եւ անեծքը, որովհետեւ Տեր դու տրտնջի պատճառով 3 միլիոն մարդ սպանեցիր անապատում։ Չեմ ուզում Տեր, որ դու տրտնջի պատճառով մեր ժողովրդին սպառես։ Աղաչում եմ Տեր, մեր ժողովրդին իմաստություն տուր, հաղթություն տուր, օրհնություն տարածիր մեր վրա, որպեսզի ել չտրտնջանք, այլ փառավորենք ու պաշտենք քեզի։ Փառք քեզ Հավիտյան Տեր Հիսուս Քրիստոս։ Շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Հավիտյան, դու որ ստեղծել ես կյանքը եւ մահը, որ դու ես խփում եւ բժշկում, որ դու ես սպանում եւ կենթանություն տալիս։ Ամեն բան քեզանից է եւ քեզանով է եւ քեզ համար է Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ մենք էլ քոնն ենք եւ ես էլ քո անպիտան ծառատ եմ, ինչ որ պարտավոր էի ասելու, ասեցի եւ անելու։ Հիսուս Քրիստոսի անունով շնորհակալ եմ։ Փառավորվիր Հայր, Որդի, Սուրբ Հոգի։ Հալելույա, ամեն։